Robert Mirzoyana, Hagach Paimanerum Zoovazin Tsarayogh, Yegham Sergoyani Hayrne, Vorn Aisor Azgayin Zhogovum, Ir Yev Zoovazin Tsarayoghneri Mish Tsnoghneri Nakhadzernutyamb Hravirvas Khnarkman Kesis Goralov Durs Yekav Yev Haytararets Vor Chi Havatum Voch Mi Pashtonyayi. Azgayin Zhogovum, Berek Hanrapetutyan Yev Datakhazin, Yev Zin Datakhazin, Nstatsrek, Thogh Beren Bolor Gortzere Hala Batsen. Lragrognerin Aisor Chthulatrves Nerkagtnvel Ait Nistin, Vor Imasnaktsum Er Naev Ombudsmen U Azgayin Zhogovi Phokhnakhagas Samvel Nikoyan. Շուրջ 1 ժամ տևած քննարկումից հետո մարդու իրավունքների պաշտպանը վերապատմեց քննարկման ընթացքը, նշելով, որ ամեն ինչ անելու են, որպեսզի սևազգես ծնողները բավարարված լինեն իրենց քննարկման արդյունքներից։ Իրենք մեզ հետ միասին պատրաստելու են կոնկրետ տեղեկանքներ ամեն գործով, ինչն է բուն իրավական խնդիրը։ Մենք դրանք փոխանցելու ենք падգամավորներին, որից հետո գրություններ են գրելու համապատասխան մարմիններին։ Ազգային ժողովի փոխնախագահ Սամվել Նիկոյանի տպավորությամբ այս նիստը հրավիրելով օմբուդսմենն ու զոհվածների ծնողներն ընդամենն ուզում են հասարակական հնչողություն տալ քրեական այդ գործերին։ Խորհրդարանը պետք է իր լիազորությունների շրջանակում փորձի օբյեկտիվ դեր կատարել։ Նարին Էրիցյան, Հասմիկ Ֆարոյան, IPFM։